Կորելի եքիմեբի գրիպիս վիրուսիս գաղթիուրեպաս դա գարձելեպաս դեկեմբրիս բոլոդան վարավուդոբեն։ Մետիկոսեբի ամբոբեն ռոմ սամեդիցինո դած էսեպուլ է բեպշի գացի էպիս մսուբուկի պորմեպիտ, պացիենտ էպիս մի մարդույանով Հատքնում ուտա էխը սեզորնի դայից, ոտա սավլիս պրոցեսի արիս ուգը սաբավշո կոլեկտիվ էպիս էրթա տավշեղրեպի, չէ սաբամիսատ վիրուս էպիս տաղղամ ուգը մոյի մատա դինամիկամ, դաշ մոմարդույանովամաց չակ էտելի սիվցիս դահավադեպեպի, ատք են կուչաշի, այսի ադույլած վիրուսի տարդահավադեպիտ, ամ ռատքմոնդա միսի դամխոդրի ռա արիս, արիս գանիավ է բահայարիս, խով, մե մողուծ ոտև գոյլաս գոլաս գոյլաբաղս, ռոնխշիրատ մողտես գանիավ է բատունդաս տասույնեպիս պերիոչ, ռոտեսած բավշեպի ուպրո գարետարի են գամոսուլեպի դա կաբինետեպ սիցուլի են, թունդաց գամոյի ուղանոն պատարա ասակիս բավշեպի, դա ծոտախանի մայինց չանացուտես իս վիրուսեպի թա դա ամունասունտքի հայերի դաբին ձուրեպուլի գարեմո սուպտա հայերիտ։ Կադատեպա ձիրիթատատ ակղտեպա, ասև է զալիան ուրադրեպիթուն նայուղեն բավշոպիս խելեպիս դաբանույս կուլտուրարում աստավլոն էխլա ամդաբանույս ուգ է արիս կարգոյուլի մեթոտեպի դա բերսկորլեպշի վիցիրոմ ոնկանևթան գամոգր Ամ թեմազերում աստավլոն իս դաբանույս տեկնոլոգիը, ռատկան արիս էսետի չողուլեպրիվի դաբանույ առավուն է կոպց խելեպս բերջեր, այս բակտերիոլոգի ուրի դա վիրուսուլի դասնի որնումաս, որետ հայամ նակեցեպ շիրջեպա դա ա